Էն բան կա, չէ՞, մի հատ տենց անեկդոտ կա, էն որ չուկչան գնում ա մի հատ հինգ աստղանի հյուրանոց, в общем, տեղավորում են այդ չուկչային այդ հյուրանոցում, մտնում են սենյակ, էս սպասարկողն էլ ասում է, էս է, էս քո սենյակն ա, ամեն ինչ կա, ոչ մի բանի կարիք չունես, մենակ որ սովածանաս, դե հեռախոս կա դրած, ցույց ա տալի հեռախոսին, ասում է, այդ հեռախոսով ինձ կասես, որ սոված ես, ես քեզ ուտելիք կբերեմ։ Էս չուկչան դե լավ, եղավ։ Էս սպասարկողը գնում է իր գործին, մի օր անցնում, երկու օր անցնում, երեք օր անցնում, էս սպասարկողն ասում է, էս չուկչան ոչ զանգում ա, ոչ բան։ Դե լա գնամ տենամ ինչ ա եղել, էլի։ Գնում ա, մտնում ա սենյակ, տենում ա էս չուկչան հեռախոսի դեմը նստած աղոթում ա, ասում ա, տելեֆոն ա, տելեֆոն ա, չուկչա ես խոչետ, տելեֆոն ա, տելեֆոն ա, չուկչա ես խոչետ։ Հիմա էս նույն բանն ա, էլի, բլոգերները, որ տենց տելեֆոն ա, տելեֆոն ա, չուկչա ես խոչետ են անում, էլի։ Ինչ ասեմ, դուք ձեր խելքը։